Ինչ կփոխանցեք, Արցախում ես պահին տիրող իրավիճակից, նոր տեսանք, որ առավոտյան էլ հա կրակ է բացել հակառակորդը։ Այո, կրակ է բացել սանիտարական մեքենաների ուղությամբ, բայց այդ պահին Արցախում տիրող իրավիճակը վերահսկվում է, կա համակարգված աշխատանք խաղապահների հետ, և բոլոր ջանքերը ուղղված են նրան, որպեսզի հրադադարի ռեժիմի խախտման այդ դեպքերը շարունակական բնույթ չկրեն։ Փող հրաձգություն է, թե ուղղակի նրանք սադրում են։ Տեսեք, այս պահին դժվար է ասել, թե սա փող հրաձգություն է, ես կարծում եմ, որ առավել շատ սադրանքի դիտում է, բնորոշ ծերակիցն է, և բնականաբար այս բոլոր գործընթացները վերջին միջադեպերի շարունակությունն են։ Որ միջադեպերը, երեք գիշեր տեղի ունեցածը նկատում եք։ Այո, երեք գիշեր տեղի ունեցածի մասին ես առավելապես կբխեցնեի Մարտակերտի շրջանում Արցախի Հանրապետության խաղաբնակչի իսպանությունից, գտնակի իսպանությունից, որից հետո տեղ ունեցան աստորեն մի շարք միջադեպեր, իսկ օկտեմբերի 14-ին աստորեն տեղ ունեցավ այդ հրադադարի խախտման առաջին խոշոր և լուրջ խախտումը։ Ինչի հետ եք կապում, ձեր վերլուծությունները ինչ են հանգում։ Ես կարծում եմ, որ ընդամենը առիթ էր տեսնանցի սպանություն, որովհետև պատճառները բազմաթիվ է, և սա ադրբեջանական կողմի հետևողական աշխատանքն է խաղապահների ազդեցությունը զոյացնելու ուղղությամբ, բացի դրանից ոչ միայն, և ընդհանրապես այս ամենը ուղղված է Արցախի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու դեմ, յուրաքանչյուրի գիտակցության մեջ արմատավորելու այն սկզբունքը, որ պաստորեն Արցախ անվտանգային առումով ապահով միջավայր չէ, հետևաբար արտագաղթի մղելուն է հիմնականում ուղված։ Այսինքն, որպեսզի մարդիկ ասեն, ավելի ապահով լինի, մտածեն ընտանիքի երեխաների մասին, թողնեն գնան այդ մղումով։ Այս բոլոր գործողությունները նպատակաուղված են դրան։ Ձեր խոսքում նշում արեցիք նաև ռուս խաղապահների ֆակտորին, այսինքն չեն համակերպվում ռուս խաղապահների ներկայության հետ։ Ադրբեջանը արտաքին լսարանի համար հանդես է գալիս հայտարարություններով, որ ռուս խաղապահների ընդհանրապես գոհ է բավարարված է ռուս խաղապահների կատարած աշխատանքից, նրանց ներկայությունից, բայց ընդհանուր առմամբ բնականաբար մենք հետևում ենք Ադրբեջանի զանգվածային վրացված միջոցներում տեղ ունեցող դիսկուրսին, Ալիևի ներքին լսարանի ուղված հայտարարություններին, որտեղ բնականաբար այս ուղղությամբ զրկողություններ կան, քանի որ այս հարցի հետ կապված զրկողություններ կա նաև Ադրբեջանի ընդդիմադիր դաշտում, քանի որ Ադրբեջանի ընդդիմադիր դաշտում սա դիտարկվում է որպես փաստորեն հանգամանք, որ եթե հակամարտությունը կարգավորված է, հետևաբար ինչու են ռուս խաղապահները ներկայացված Արցախում։ Այսինքն սա լուրջ խնդիր է Ադրբեջանում, և կարծում եմ, որ հենց նրանց ազդեցությունը թուլացնելու, նշանակելու և հետագայում դուրս մղելու ուղված ջանքեր են։ Տարբեր տարիների այսպես վերլուծությունները ցույց են տալիս, որ արտգործնախարարների, ղեկավարների, Յակոմինսկի խմբի համանախագահների այցելությունների հանդիպումների ֆոնին Ադրբեջանը միշտ սադրանքներ է հրահրում սահմանին։ Հիմա 3 երրակողմ հանդիպում է տեղի ունեցել Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան արտգործնախարարների։ Այս հանգամանքը նույնպես այսպես հետևանք կարող է լինել, որ երկու շարունակ սադրանքների է դիմում Ադրբեջանը։ Կարծում եմ, որ հնարավոր տարբերակ է, որովհետև իսկապես կա պրակտիկա, և հակամարտության կարգավորման ամբողջ գործընթացի ընթացքում մենք այդ պրակտիկային ականատես ենք եղել, չի բացառվում, որ այո, այդ հանգամանքը կա։ Կա նաև մի հանգամանքը, որ արդեն իսկ մեծ փաթեթ կա ձևավորված, հերթական անգամ Յակոմինսկի խմբի համանախագահությանը շեշտելու, որ ազգերի ինքնորոշման իրավունքը տվյալ դեպքում Արցախի Հանրապետության ժողովրդի կամ արտահայտում վերջնականապես պետք է հարգվի,
եւ կարծում եմ որ սա կարող է լինել ավտանգային լուրջ բաղադրիչ եւ հենց այսպես պետք է ներկայացվի Յակոմիսկի խմբի համանախագահությանը այսինքն Արցախի հանրապետության ժողովի ինքնորոշման իրավունքի ճանաչում ինքնանպատակ չէ եւ այստեղ երակայ ավտանգության ապահովման բաղադրիչը եւ ճանաչման դեպքում դրա ամրագրումը միջազգային մակարդակի երաշխիքներով